Vor
իրականացրել ենք կազմակերպական գործողություն։ Կոնկրետելի եմ ասում, ես չեմ ընդհանրացնում, սա ինձ գործող դատավարություն է։ Ես էլի խոսելու եմ իմ մասին, ակնհայտ է, որ մյուս ընկերների նկատմամբ կայացած դատավարությունները բոլորը ապօրինի են։ Բայց քանի որ եք վկիկները զուտ իրավաբանորեն օրինական ուժի մեջ մտած են իրենց տրամաբանության, իրենք ասում են օրինական ուժի մեջ մտած դատավարություն կա որպես ապացույց օգտագործում են։ Բայց 10 րոպե լրացրեց։ Բայց խնդիրը հետ եմ ասում։ Իմ քննության, իմ գործող քննության ընթացքում, որտեղ որ վկայի կողմից է, ինչ ապացույց է հետազոտվել այն մասին, որ ես որևէ մեկին նախապատրաստել եմ բռնության եւ այդ նպատակով կազմակերպչական գործողություն եմ իրականացրել։ Ընդհանրապես մենք հետագայում ենք կտեսնենք, այս քրական գործում կոնկրետ ինչ վերաբերող երկու դրվագ կա, երկու մաս կա։ Առաջին մասը իմ ելույթներն են, որ ես ելույթ եմ ունեցել։ Իսկ իմ քաղաքական գործունեությունը, երկրորդ մասը, որ ես բարիկադների կառուցման գործին մասնակցել եմ, իմ բարիկադներ եմ կառուցել Երևանի քաղաքապետարանի մոտակայքում։ Մասնակցել եմ բարիկադների կառուցմանը։ Մնացածը այս քրեական գործունեության դատավճիռում ինչ որ կա, ինչ հետ որևէ առնչություն չունի, որևէ ապացույցով չի եղել։ Ահավասի քաջող նախադասությունը սուտ տեղեկությունները տարածել հրապարակային միջոցառումները քաղաքային իշխանությունների կողմից թույլատրված լինելու մասին։ Ստեփանը Ռուսասուն Միքայելյանը, Միասնիկ Մախասյանը, Հակոբ Հակոբյանը հրամանատարական փորձ ունեն։ Բայց մնացածը Մարտիրոսյանը որոշել է, որ այդ հրամանատարների հրամանատարն է ես։ Հրոթյոթ։ Ցեզ ինձ համար իհարկե մեծ պատիվ է, եւ ես իմ գործընկերներից, իմ ընկերներից ներողություն եմ խնդրում նման հավաքնող ձևակերպումներ անելու համար, բայց փաստը մնում է փաստ։ Բայց դա ուրիշ խնդիր կա։ Լավ, դատարանը որոշել է, այդ ինչի՞ց է որոշել։